Հարգելի գործընկերներ, քանի որ տարատեսակ մեկնաբանություններ են հնչում Ազգային ժողովի նախագահի տեղակալի ֆունկցիաների վերաբերյալ, պարզաբանեմ։ Ըստ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի, Ազգային ժողովի նախագահի տեղակալները Ազգային ժողովի նախագահի հանձնարարությամբ 1. Նախագահում են Ազգային ժողովի նիստերը, 2. Նախագահում են խորհրդի նիստերը, 3. Փոխարինում են Ազգային ժողովի նախագահին կամ իրականացնում են Ազգային ժողովի բնականոն գործունեության ապահովման ուղղված այլ հանձնարարություններ։ Կրկնում եմ, իրականացնում են Ազգային ժողովի բնականոն գործունեության ապահովման ուղղված այլ հանձնարարություններ։ Հետևաբար ես հույս ունեմ, որ արդեն իսկ ընտրված Ազգային ժողովի նախագահի տեղակալները և տեսականորեն ընտրվելիք նախագահի տեղակալները կիրականացնեն իրենց գործառույթները, հակառակ դեպքում, եթե չեն պատրաստվում իրականացնել, թող հայտնեն, մենք էլ իմանանք ինչ ենք անում։ Այժմ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Աննա։